16 միլիոնների հայտնի ծրագիրը, որը էլի հաջողությամբ իրականացվել է, եւ մենք ունենք 2316 ընտանիք, որոնք դարձել են շահառու, 2270-ը, որոնք վարկավորվել են, եւ 212-ը, որոնք արդեն ունեն տան ավարտական ակտ։ Ուզում եմ այս մասով էլ միանգամից ասել, որ հիմա կառավարությունում քննարկվում է ծրագիրը վերաբացելու հարցը, թեև սրա մասին արդեն ասել ենք, բայց նորից առիթը օգտագործելով ասեմ, իհարկե որոշակի տրամաբանությամբ, որտեղ մենք ունեցել ենք, ծրագիրը շատ հաջողված է իրականում եւ շատ մասշտաբային, բայց մենք ունեցել ենք որոշ անհամաչափություն տարբեր բնակավայրերի մասով, եղել են բնակավայրեր, որտեղ որ շատ տներ են կառուցվել, ինչը շատ լավ է, այսինքն միևնույն է դա լավ է, բայց եղել են նաև բնակավայրեր, որոնք հարաբերականորեն ավելի քիչ տներ են կառուցվել իրենց նախկինում եղած տների կամ բնակչության թվի հաշվով, եւ մեր նպատակն է նաև ինչ որ չափով համաչափություն ապահովել, որպեսզի նաև փոքր բնակավայրերն էլ զարգանան կամ ավելի քիչ զարգացածները զարգանան, եւ վերաբացվելիս մենք նաև դա ենք հաշվի առնելու, հաշվի ենք առնելու նաև նախկինում հողամաս ունեցող եւ շինթույլտվություն ունեցող քաղաքացիներին, որոնք չեն հասցրել օգտվել ծրագրից, եւ նաև հաշվի ենք առնելու դպրոցաշինության մեր ծրագիրը, երբ որ որոշ բնակավայրերում մենք կառուցել ենք դպրոցներ, որտեղ կան թափուր աշակերտների տեղեր։ Մենք այդտեղ էլ ենք թույլ տալու նոր տներ կառուցել, նաև որպեսզի այդ հարցն էլ լուծենք համաչափ զարգացման։